ਨਹੀਂ ਤਾਂ ਵੀ ਤਾਂ ਇਸ ਗੱਲ Ας και να έτσι όταν είναι βάλει τα έλεγε, ας φαντάμ. Balis after. Sandra, չի ապրում։ Sandra, չի ապրում։ Հետո դու դերը փոփլա փոճապտուն ոնց ասենք կան ենք։ Մարտի ջուր դեպի ծախսել։ Ինձ դեպի ծաբել, բայց ապտուն ոնց է այդ ու իս դիրքով կան է մարտ զարման։ Բարթ են ա ինքն է սպալտովը։ Субтитры сделал DimaTorzok.
Ավտոն հանեք։ Ես եք ասում։ Դա կարող է։ Եթե մի քուրը, քուրը, եթե մի քուրը բաց բաց։ Ինչ եք արել։ Armenia, չէ տեղա փոխը ճանճապեն, վիճակը ցանր, հա? Սերո մեր ազգուշ, այն բանի նման կճղվի։ Ես իրա տեղնա։ Վրայերդ, ես իրա արգելակման տեղնա, է, հլը դեն արձում, հաբա, տեսելակ տորմուզա, տվե։ Esse curso dele é tudo.